Փորձարկում։ Այսօր արել եմ տարբեր քաղցրներ, ամերիկական, հայկական ու հիմա միասին փորձարկելու ենք, նայենք թե որն է ամենահամովը ու գնահատելու ենք 1-ից 10 բալային համակարգով։ Առաջին ուզում եմ փորձարկենք այս պաղպաղակը, որ չհալվի։ Տարբեր համեր կային խանութում՝ մանգո, ելակ եւ խաղող։ Ես վերցրեցի մանգոն։ Վերջապես, հիմա միասին փորձարկում ենք։ Էս ինչ համով է։ Էս վրայինը կարծես բելգիական շոկոլադ լինի։ Հաջորդը ուզում եմ փորձարկենք այս ժելեն։ Ոյ։ Անկեղծ ասած, ընդհանրապես համ չունի, ոնց որ կարմիր ներկի համ գա, 10-ից 4։ Այս մեկը վստահ կարող եմ ասել, որ հայկական է, ամենահայտնի այս Ջոյկոյի այս կոնֆետներն են, եկեք մի հատ փորձենք այս։ Այս մեկը միանշանակ 10-ից 1000։ Մյուսը այ այսենց պեչենյե է։ Այ այսենց ամերիկական ամենահայտնի պեչենիներից է, եկեք մի հատ փորձենք։ Նման պեչենիներ շատ-շատ եմ փորձել, նույնիսկ հայկական արտադրանքի, որ ասեմ ինչ-որ հատուկ համ ունի, չէ, նայեմ որ կլասիկ սովորական պեչենի է, մեջն էլ այսենց շոկոլադներից, 10-ից 9 լավ։ Ու վերջում փորձարկում ենք այս սոկը, ինքը կլուբնիկայի ու բանանի համով է, նաև խնձորի։ Ոնց որ ֆրուտանյանյայի գազարի համով սոկ լինի։ Շատ լավ բնութագիր տվեցի։ Այս մեկը լավը չէր, կգնահատեմ 10-ից 1։ Այսքան էր մեր փորձարկումը, եթե ձեզ դուր եկավ, կոմենտներում անպայման նշեք ու գրեք, թե հաջորդը ինչ փորձարկեմ։